Karev dzez. Duk inch ov ek stegh zbaghvum? George jan, steg en fakeri fabrika na gortum. Okevor grant es. Okej, phogi dimats, ambogchore nstat dzez hay hoyumen. Ambogchore nstat, vorte koruis mayrerin hay hoyumen. Ambogchore nstat, paraktum en mtsnum. Paraktum en mtsnum zhogovrti mech. Ժողովրդի մեջ պարակտում են մտցնում Հայաստանցի Ղարաբաղցի են անում այս էլ գրասենյակն է նայեք մի հատ նայեք դեմքով ճանաչեք այս տականքներին ճանաչեք այս տականքներին դեմքով իրանք ամբողջը նստած զբաղվում են հայհոյանքներով Հայաստանցի Ղարաբաղցի պարակտումներով ժողովուրդ ջան այ իրանք են պատասխանատու այդ ամեն ինչի համար իրենք ստանում են Սա, հա, ոստիկանություն թող գա ձեզնով զբաղվի ավելի լավա։ Դուք պատասխանատու եք այս վիճակի համար։ Չեք մարքան դեմքով։ Դես չիլի կապում ես, բայց չես մտածա որ պատասխան ես տաշում։ Ինչի՞ բան է շատա։ Որ զոհվածի տանուների շարժը ես անար։ Էս օրը։ Հայ հոյանքներ տարածող ֆեյքերի ֆաբրիկան, դեռ կպարզենք ինչ ֆինանսավորված են այս մարդիկ աշխատում, դեռ այդ ամեն ինչը կպարզենք։ Ժողովուրդը պետքա ճանաչի այս մարդկանց դեմքով։ 2.5 տարի այս մարդիկ հայ հոյանքներ են տարածել, այս մարդիկ խաղացել են ձեր էմոցիաների հետ, ձեզ պարակտել են, հայ հոյել են զոհված, որդե կորույս մայրերին, զոհերի ծնողներին, էլ հիմա էլի շարունակում են Հայաստանցի Ղարաբաղցի այդ պարակտումները մտցնել։ Ամոթ ձեզ, ամոթ, ոնց եք դուք այդ գումարները մարսում, ոնց եք դուք հանգիստ քնում, ոնց, ոնց էլի։
ամենայն պատասխանատվությամբ հայտարարում եմ մյուս բոլոր գրասենյակները, որտեղ ատելության գեներացիայի արվում գումարի դիմաց բոլորին մեկ առ մեկ գտնելու ենք, բոլորը մեկ առ մեկ պատասխանատվության են ենթարկվելու, այս ազգին այսքան պառակտելու, արդյունքում հողերը ուղակի սենց օրը ցերեկով հանձնելու համար, ժողովրդին նորից բախումների տանելու համար, այս հայ հոյապետությունը ստեղծելու համար, բոլորը պատասխան են տալու, բոլոր գրասենյակների հետևից հերթով գալու են բոլորը։